Ես Դավիթ Ամիրյանն եմ։ Ես մասնագիտությամբ հոկեբան եմ։ Դասավանդում եմ Երևանի պետական համալսարանում։ Շատ հետաքրքրված եմ քրթության հարցերով։ Եվ այսօր ես կփորձեմ ներկայացնել քրթության իրավունքի հետ կապված խնդիրներ տարբեր տարիքային խմբերի համար։ Դու արդեն 12 տարեկան ես։ Վստահաբար գիտես գրել, կարդալ, հաշվել։ Իսկ քանի լես, որ կարող ես կարդալ, գրել եւ խոսել։ Ժամանակակից մարդու համար կարեւոր է շփվել աշխարի տարբեր մարդկանց հետ եւ հասկանալ բոլոր այն նմանությունները, որոնք կան եւ չվախենալ ու ընդունել բոլոր այն տարբերությունները, որոնք մենք բոլորս ունենք։ Կարեւոր է նաեւ ու շատ հետաքրքիր, երբ հասկանում ես նայած այդ ֆիլմը ու մուլտը։ Մենք այդ հիմտությունների փոխանցման գործընթացը անվանում ենք կրթություն։ Աշխարի բոլոր պետությունները պետք է բոլոր ժանկերը ներդնեն ու ապահովեն իրենց քաղաքացիներին, մասնավորապես երեխաներին, vorakyal կրթությամբ։ Սա իրականում պետության պարտավորությունն է, ինչպես ասենք, մաքուր խմելու ջրով ապահովելը, բուժում ստանալով ապահովելը, քաղաքացիներին անվտանգությամբ ապահովելը, իսկ որտեղ են երեխաները ստանում իրancs կրթությունը։ Ճիշտ է։ Այն սկսվում է ընտանիքից, շարունակվում մանկապարտեզում, հետո դպրոցում։ Սակայն երբ որ մենք խոսում ենք երեխաների կրթված լինելու մասին, մենք խոսում ենք եւ առաջինը նկատի ունենք ապարտಾದիր հանրակրթությունը, քանի որ դա է կրթության հիմքը։ Ձեզնից յուրաքանչյուրը երևի արդեն ունի իր յերազանքի մասնագիտությունը։ Համոզված եմ, որ յերազել եք, ուշարունակում եք յերազել դառնալ բժիշկ, ճարագրավորող, ինժինեեր, հրշեջ, դեսրագնաց, օթաչու, ուսուցիչ, գիտնական, յերազում եք ստեղծել አራক ու նոր մտածող սարքեր եւ շատ ավելի լավ ու հետաքրքիր համակարգային խաղեր։ Այդ դերازելյու ժամանակ մեզնից շատերը չգիտեին, որ դրա համար անհրաժեշտ է գնալ դպրոց։ Հետո համասարան ու որ նոր դրանից հետո կարողանանք դառնալ այն, ինչի մասին յերազում ենք։ Դպրոցական կրթությունը պարտադիր է եւ շատ պետություններ պետք է դրան կապահովեն երիտասարդների համար։ Բոլոր պետությունները, բոլոր երիտասարդների համար։ Դա չի նշանակում, որ պետք է լինեն դրոշներ եւ սուսուցիչներ եւ վերջ։ Դա նշանակում է, որ պետք է լինի լավ եւ ողակյալ կրթություն։ Ողակյալ կրթություն նշանակում է հետաքրքիր տեղեկատվություն։ Նշանակում է, ում համար ստեղծում են միջավայր, որտեղ դու մտածում ես, հարցեր տալիս, չես համաձայնվում, ինչ որ բաների հետ փորձում ես գտնել պատասխաններ։ Նաեւ ես աշխարհին ու բնության երևույթներին տարբեր աչքերով ու հասկանում ես թե ինչքան բանկա որ դեռ չգիտես ու պետք է իմանաս։ Ու ունես դրանք իմանալու եւ ճանաչելու հնարավորություն։ Կարևոր է հիշել, որ ոչ բոլոր երեխաներին է հասանելի վորակյալ կրթությունը։ Որոշ երեխաներ ապրում են այնպիսի համայնքներում, որտեղ որ իրենց համար վորակյալ կրթությունը հասանելի չէ։ Պետք է հասնենք նրան բոլորս միասին, որ այդ վորակյալ կրթությունը հասանելի լինի բոլոր երեխաներին բոլոր վայրերում Դուք 16 տարեկան եք։ Երբ ես էի 16 տարեկան, մենք արդեն սովորում էինք դպրոցի նախավերջի դասարանում եւ պատրաստվում էինք ավարտել այն ու գնալ բարձագույն կրթության մեծ համար շատ կարեւոր էր եւ ասեմ ձեզ, որին դասարանից մենք ավարտեցին 26 հոկի, ընդհանրապես 3 հոկի չշարունակեցին իրենց կրթությունը բուհերում։ Այն ժամանակ նաև հիմա բարձագույն կրթության ճանապարհով շարնակելը շատ պայմանավորված էր, թե ինչպեսին է հանրակրթության vorակը։ Դուք հիմա հենց այն տարիքում եք, որ պետք է որոշեք ձեր ապագա մասնագիտությունը, եւ թե որտեղ եք շարնակելու կրթությունը։ Կրթությունը շատ կարեւոր է իմ օրերում, առավել քան երբևէ։ Աշխարի պետությունների հյուրությունը, հասարակությունների բարեկեցությունը, ապագայի կանխատեսումները, ինչ որ մի պետության հետ տնտեսական հարաբերություններ ունենալը Եվ շատ այլ հարցեր ունեն գնահատման տարբեր ճափանիշներ։ Ճափում են, թե ինչ գիտի եւ ինչ կարող է անել 15-16 տարեկան պատանին։ Իսկ պետությունները ոգնում են հասկանալ, թե արդյոք այս երկրում ներդրում անելու դեպքում հեռանկար կա, թե ոչ։ Իրենց ներդրված գումարները եւ ռեսուրսները զարգանալու ապագա ունեն, թե ոչ։ Հասկանում եք, որ դուք դեր դպրոցական եք ու ձեր այդ գիտելիքների ու կարողությունների գնահատականները Հստակության ցույց են տալիս թե ինչ են ձեզ սովորեցրել հանրապետական հաստատությունում։ Իսկ այդ սովորածն է ցույց է տալիս, թե պետությունը ինչքան է չարչարվում այդ կրթության վրա։ Պետության չարչարվելը նշանակում է ապահովել յուրաքանչյուրի կրթության իրավունքը, եւ դա նշանակում է, արцоգ պետությունը բավարար ջանք ներդնում է, որպեսի այդ իրավունքը պաշտպանի։ Կրթության իրավունքը այսօրվա ժամանակակից ու առանց ցահմանների աշխարհում կարևոր իրավունք է և դրա պատասխանատուն հանդիսանում է պետությունը։ Ցավոք, աշխարում կան պետություններ, որոնք դեռևս ամբողջապես չեն կարողանում այդ իրավունքի տերը լինել։ Առաջինը 15-20 տարիների ընթացքում աշխարի շատ զարգացած պետություններում գրեթե չեն լինելու աշխատատեղեր, որոնց համար չի պահանջվելու բարձրագույն կրթություն։ Որակյալ կրթությունը եւ դրա ապահովելը բոլորի համար առաջինը կարևոր է հենց պետության տեսակետից։ Եվ այն կարևոր է բոլոր ոլորտների զարգացման համար։ Կրթված հասարակություն ունենալը այսօր դարձել է անվտանգային հարց բոլոր պետությունների համար։ Ինչքան հասարակությունը կրթված, այնքան ավելի հեշտ է դիմակայել տարբեր աղետների, որքան հասարակության կրթության մակարդակը բարձր, այնքան ավելի զարգացած տնտեսություն։ Իսկ հասարակության կրթվածության բարձր մակարդակը եւ դրա ապահովումը սկսվում է դպրոցից։ Դպրոցական կամ հանրակրթական կրթությունը պետք է լինի vorakyan։ Համապատասխան այսօրվա աշխարհի մարդու պահանջներին ու միաժամանակ այն պետք է հասանելի լինի բոլորին անկախ բնակվելու վայրից՝ գյուղում է թե քաղաքում, սարի վրա թե հարթավայրում, շոկ թե ցուրտեղ, բոլոր երեխաները առանց բացառության պետք է ունենան ողակյալ կրթության հասանելիություն։ Կյուս կարևոր բաղադրիչը դա միջանցնային հարաբերությունների նորմերի եւ հմտությունների զարգացումն է՝ հարգել մարդկանց առանց որևէ տարբերություն հաշվի առնելու։ Կարողանալ լուծում գտնել քնթրահարույց իրավիճակներում, զգալ, հասկանալ ու ապրոմակցել ընկերոջդ, կողքինդ։ Քննադատաբար նայել տարբեր երևույթների եւ դիմակայել տարատեսակ շահարկումներին։ Բոլոր այս եւելի միշարք վորակներ, որոնք մենք ստանում ենք կամ պետք է ստանանք որակյալ կրթության միջոցով, մեզ օկնում են դառնալ խաղացի։ Սրա կարևորության մասին գրել է Հաջարեղ Թումանյանը Իմ ընկեր Նեսոն Պատնովացքում։ Հենց սրա մասին է, թե ինչպես են նույն գյուղի երեխաներից մեկը ստանում քրթություն ու ինչ հաջողությունների հասնում, իսկ հյուսը ում համար չստեղծվեցին այդ պայմաններն ու հնարավորությունը, չի ունենում դա։ Բայց Թումանյանի գրելուց հետո անցել է 150 տարի, ու հիմա կա պետություն, ում պարտքն է ապահովել յուրաքանչյուրի համար այդ քրթության իրավունքը։ Հանճարեղ Թումանյանը այս պատմowośćը պետք է ընդունել որպես ուղերձ սերունդներին ուղված։ Այս իրավունքի պատասխանատուն պետությունն է, բայց պահանջատերը պետք է լինենք մենք բոլորս, եւ մենք պետք է ամեն օր պահանջենք, որ պետությունը այդ իրավունքի Տերն ու պատասխանատուն լինի, ու ապահովի դրա իրացումը բոլոր երեխաների համար առանց բացառության, ու առանց որևէ արտարացման դրա ճիրականացման համար։ Բոլորդ վստահեմ ցանկանում եք լավ կրթություն ստանալ ցանկանում եք որ կրթությունը հասանելի լինի բոլորիք նկատել եք որ վերջին ժամանակներս կրթության voraki եւ vorakyal կրթության հասանելիության մասին շատ են խոսում խոսում են հերրոստայցով պաշտոնյաները քաղաքական գործիչները տարբեր փորձագետներ դուք ձեր ընկերների հետ նայած ձեր ծնողները տան այտպես չէ այո այս քントリー մասին խոսելը դարձել է շատ արդյեական Առաջարկ չեն են խոսում քրթության մասին, որպես յուրաքանչյուր երեխայի կարևոր իրավունքի։ Իսկ եթե դա իրավունք է, ուրեմն պետք է լինեն դրա իրականացման համար պատասխանատուներ։ Ու միայնևս, շատ կարևոր է, որ այդ իրավունքի եւ դրա իրականացման մասին խոսեն նաեւ երեխաները, ծնողիներն ու երիտասարդները, այսինքն հենց դուք։ Դուք այսօրվա զգալի մասն անց եկածնում համացանցում։ Գիտեք ինչ է կատարվում աշխարում հենց այս պահին։ Ուհենց դուք կարող եք փոխել այս աշխարը, այն դարձնել ավելի լավ ու բոլոր երեխաների համար հավասար հնարավորություններով։ Դուք կարող եք գնահատել կրթության մակարդակը ու պահանջել ձեզ համար, ձեր ընկերների համար ցանկալի բարձր որակի կրթություն։ Շատ երեխաներ, ծանիներ, նայավերիտ աշակներ իրենց կրթությունը, հետո նայավ աշխատանքը տեստում են ոչ միայն իրաց գյուղում կամ քաղաքում, կամ նույնիսկ երկրում։ Նրանց համար աշխատաշուկան տեսականորեն դառնում է ամբողջ աշխարը։ Սա այսօրվա երիտասարդության համար չափանիշ։ Երբ խոսում են քրթության մասին, խոսում են քրթության որակի մասին, խոսում են լավ քրթության մասին։ Իսկ ի՞նչ է սա նշանակում ժամանակակից գլոբալիզացվող աշխարհում։ Իդեպ գլոբալիզացվող աշխարի մասին շատ կարճ, ուզենք թե ճուզենք, ընթունենք, թե չընթունենք, համաձայնենք, թե ոչ, մենք դրա մասն ենք, ու պետք է ընդունենք, որ դա իրականություն է, եւ պետք է հասկանանք, թե ինչպես ենք դարձնում այն մեզ համար նպաստավոր և հնարավորինս օգտ ու քաղում այդ գործընթացներից։ Այսօրva գլոբալիզացիա էությունը եւ նաեւ դրա կարևոր մաս կազմում է քրթության եւ աշխատաշուկայի գլոբալիզացիան։ Այսինքն դրանց սահմանների վերացումը սահ նշանակում է, որ քրթության, մասնագիտությունների եւ աշխատաշուկայի համար այսօր աշխարհագրական սահմաններ, պետություններ, որևէ այլ սահմանափակումներ չկան։ Եվ այդ անսահման տարածքում Հնարավորինս ազատ ու անկաշկած գալու միակ գրավականը լավ կրթություն ունենալն է։ Իսկ ի՞նչ է նշանակում այդ լավ կրթությունը։ Դա նշանակում է աշխտված լինել քննադատական մտածողությամբ, իմանալ, թե ինչպես կարելի է սովորել, այն ինչ չգիտես։ Դա նշանակում է, որ ունես հմտություն, ճանաչելու աշխարը, հասկանալու տարբեր մշակույթներ, տարբեր մարդկանց, իրենց բոլոր առանձնահատկություններով։ Ծածկեր կրթությամբ հասարակությունը եւ այն պետությունը, որը հոգ չի տանում իր քաղաքացիների ողակյալ կրթության համար, զարգանալու պակաս հերանեկարներ ունի։ Ո՛չ նման պետություններն ու հասարակությունները չեն կարող զարգացնել տնտեսություն եւ դառնալ դերակատար աշխարհում։ Նրանք չեն կարող դիմակայել աղետների, չեն կարող ունենալ հզոր բանակ, առողջապահական համակարգ, գիտություն։ Եվ չեն կարող մեղմել ու կառավարել բոլոր այն բացասական գործընթացները, որոնց կարող է հանդիպել այս աշխարում։ Այդ պետություններին շատ դժվար է դիմակայել ամենօրյա մարտահրավերներին։ Որակյալ քրթությունը երաշխիք է, որ հասարակությունում անհատը իր անձնական մակարդակում իր յեսի կայացման համար կունենա նպաստավոր պայմաններ։ Ու որքան հասարակության յուրականչուն անդամ կրթված լինի, այնքան հասարակությունն ու պետությունը կլինեն հզոր։ Պետությունները պետք է մշակեն աշխարհի զարգացման համընդհանր քրթական քաղաքականություն, բայց ոչ չէ, որ դա ստացվում է։ И ստացվում է դա այն դեպքերում, երբ հասարակությունն ու մասնավորապես երիտասարդությունը լինում են պահանջատեր այս հարցում։ Իման երբ հետահայաց նայում եմ իմ անձած ճանապարհին, Մենք դիտում ենք, թե ինչպես է փոխվում կրթության ռոյակը, ինչպիսի տարբերություն կար Երևանի ու մարզերի միջև։ Հայաստանի կրթական համակարգի վիճակը նույնպես ճգնաժամային է։ Չնայած այն փաստին, որ 90-ականների կրթական կեսերից համակարգը գտնվել է բարեփոխումների գործընթացում, և հենց այդ ժամանակից ինքն է պետությունը վերցրել է warker եւ ներգրավել է նաեւ այլ միջոցներ կրթության ոլորտի բարելավման ուղղված, սակայն փաստորեն ունենք հետեւյալ պատկերը։ 40% դպրոցներում իրականացված դուգումները པարզել են Հայերեն զու առարկայից հելադրության մասնակցած 3624 սովորողներից ղերազանց են գնահատվել ընդամենը 479, որը 13% ներ, լավ 29% -ը, բավարար՝ մոտ 30, անբավարար 27.8%։ Մաթեմատիկայի գրավոր աշխատանքներին մասնակցած 3543 սովորողներից ղերազանցը գնահատվել ընդամենը 165-ը, որը 4% 7.18%-ներ, լավ 418-ը՝ մոտ 12%, Բավարար 39% եւ անբավարար 44.5%-ը։ 1577 հոգի։ Այս իրականում ողբալի պատկերին պետք է ավելացնել եւս երկու վիճակագրություն։ 2019 թվականի Համաշխարհային բանկի կողմից իրականացված աղքատության կրթության համակարգում քաղաքականության համառոտագրում նշված էր որ առաջինից չորրորդ դասրանցների միջինը 33% ունի անգրագիտություն։ Եվ 2018 թվականի -20 համաշխարհային զարգացում հաշվետվության մեջ նշված էր, որ Հայաստանի 18-ից 20 տարեկան երիտասարդները ունեն ֆունկցիոնալ գրագիտության խնդիր։ Այս opatկերը կննարկման է արժանի մեխանի տեսանկյունից։ Սա ապացուցում է նրան, որ տարիների ընթացքում պետության կողմից կրթության իրավունքը չի իրականացվել, չի ապահովվել, ավելին անտեսվել է ու վոտնահարվել։ Սա ապացույցն է նրան, որ պետության կողմից մշակված ռազմավարությունները կամ չեն արձագանքել իրավիճակին, կամ եթե նույնիսկ արձագանքել են, ապա եղել են միայն թղթի վրա եւ չեն իրականացվել։ Ա Սա ապացույց է նրան, որ Հայաստանի պետության տրամադրված բავականին մեծ ֆինանսական միջոցները արդյունավետ չեն ծախսվել եւ իրենց նպատակին չեն ծառայել։ Հարց է առաջանում. ինչպես կարող է ֆինանսական միջոցների արկայության παράգայում Միջազգային եւ տեղական կարգուցների ու փորձագետների ներկայությամբ մոտ 25 տարի բարեփոխում իրականացնելու պարագայում ունենալ նման արդյունք։ Սրա պատասխանը պետք է փնտրել մեդպետական ընդհանուր վիճակի գնահատականների մեջ եւ դրանից ամենահայտնին խոսում է նրա մասին, որ տարիներ շարունակ քրթության Այս իրավիճակը ստիպում է մտածել հետագա քայլերի մասին, որոնք անհրաժեշտ է ձեռնարկել հիմա։ Պետության կողմից այս քայլերի ձեռնարկման նյութականացված ապացույցը դա քրթության ազգային ծրագիրն է կամ ռազմավարությունը։ Ռազմավարությունը ունի մի կարևոր դրական կողմ, այնտեղ նշված են մեր երկրի քրթության ոլորտի արժեվ ծառացած ճճացող բոլոր խնդիրները։ Սա Կա կարևոր է, քանի որ ոչ միայն պետությունը չի խոստովանել, որ այս խնդիրները կան գոյություն ունեն եւ ազդում են մեր երկրի զարգացման վրա։ Սակայն խոստովանելով դա չի ասում մի շատ կարևոր բան, ինչու է այդպես եղել։ Իսկ մնացած մասով այս ռազմավարությունը դարձյալ շատ անպագորգոր է եւ իրականում որեւէ ճապելի եւ իրատեսական արդյունքներ չի ներկայացնում։ Նույնիսկ Հակառակը ունի իր մեջ շատ պոպուլիստական դրույթներ, մինչդեռ այս իրավիճակում նման վերանբարձ ու անիրականանալի նպատակներ դնելը կարող է հերթական անգամ ել ավելի վնաս պատճառել։ Քարտության ռազմավարությունը պետք է խնդիր դնի, եւ դա պետք է լինի այսօրվա իշխանության առաջին եւ միգուցե ամենակարևոր քայլը, որ լուծվի ողակյալ քարտության հասանելիությունը բոլոր երեխաների համար՝ անկախ աշխարհագրական դիրքից, ցյուղ թե քաղաք, անկախ սոցիալական վիճակից, ունեոր թե աղքատ, անկախ գենդերային պատկանելությունից, տղա թե աղջիկ եւ այլ որեւէ հատկանիշից։ Երկրորդ կարեւոր խնդիրը, որ պետք է ռազմավարությունը ունենար, Նույն գործողությունների ցրագիրը պետք է դաներ առեր։ Արդեն իսկ вориակալ կրթությունից զրկված եւ կրթություն չստացած քաղաքացիների իրավունքի վերականգնումն է։ Միայն այն, այն պետությունները, որոնք ունեն զարգացած միջին վիճակագրական հասարակություն, ունեն հերանեկար զարգանալու։ Միայն այն, այն հասարակությունները, որտեղ ճնշող մեծամասնությունն ունի գրագիտության բարձր աստիճան, կարող է ապահովել իր զարգացումը եւ դրանով պայմանավորված դիմակայել ժամանակակից մարտահրավերներին։ Հակնայ դարձավ կូវիդի եւ պատերազմի ժամանակ, այն որ կրթվացությունը մեր պետության եւ հասարակության համար անվտանգության եւ գոյությունը պահպանելու համար առաջին գրավականներ, կրթության ոլորտի հետ առնչվում են բոլորը, մեր հասարակության բոլոր շերտերը, եւ հենց այս բոլոր շերտերը պետք է դառնան պահանջատեր իշխանությունից, որպեսզի կրթության իրավունքը իրականացվի, որպեսզի բոլոր դերակատարների ձայնը լսելի լինի պետական կարևոր հաստատղթերի մեջ։ Եվ միայն այս պայմանների ապահովման параգայում կարող ենք ակնկալել նաև որ պարտականություններն ու պատասխանատվությունները եւս կապահպանենք բոլորի միջեւ ուի վերջո կունենանք այն, ինչ երազում ենք։ Երկար տարիներ դասավանդելով համասարանում ես հասկացել եմ թե ինչքան կարևոր է vorakyal կրթությունը հանրակրթական դպրոցում։ Ալսեմ որ կրթության իրավունքը դարձել է ամենակարևոր իրավունքներից մեկը, որի իրականացումն ապահովում է անհատի զարգացման, բարեկեցիկ կյանք ունենալու, հասարակության լիարժեք անդամ դառնալու երաշխիքները։ Այս իրավունքի կարևորությունը ներառվել է ՄԱԿ-ի կոդմից աշխարի համար կարևոր և ոչ միայն 2030 թվականը պարտադիր լուսում պահանջող կայուն զարգացման նպատակների շարքում։ Այս իրավունքի իրականացման եւ պաշտպանության պատասխանատուն ըստեյական պետությունն է։ Արավել եւս երբ որ խոսում ենք հանրակրթության մասին, որը Պարտադիր է յուրաքանչյուր երեխայի համար։ Բարձագույն կրթության պարտադիր լինելը չի քննարկվում, սա ցանկության է։ Սակայն բարձագույն կրթության ցգտումը եւ հնարավորությունները ստեղծվում են ու անհատը դրա մասին մտածում եւ մոտիվացվում է երբ կան նպաստավոր պայմաններ։ Երբ նախակর্তարանից կսած հանրակրթության վերջացված այդ համակարգը մարտուն տանում է դեպի կրթության Կարևորությունը դիտակցելու նպատակի։ Որակյալ կրթության ապահովումը հանդիսանում է տնտեսական զարգացման երաշխիք։ Ապացուցված է, որ բարձրագույն կրթություն ունեցող մարդիկ մի քանի անգամ ավելի ճիշտ են ահկատանում, քան չունեցողները։ Կրթվածությամ բարձր մակարդակ ունեցող երկրները շատ ավելի հետաքրքիր են ներդրումների համար։ Կրթված հասարակությունները ավելի արժունավետ են դիմակայում աղետների եւ արհավիթքների կրթված հասարակությունը անվտանգության կարևոր գործոն է։ Սա ակնհայտ դարձավ verջին մի քանի տարիներին հայաստանյան իրավիճակի հետ կապված։ Կար նաև հետազոտություն, որ օրինակ բարձագույն կրթություն ունեցող ընտանիքերում բռնությունը մի քանի անգամ ավելի քիչ տեղ ունի։ Ցավոք, մենք ունենք մի իրավիճակ, երբ մեր երկրի քրթական համակարգը, ինչպես նաև այլ ինստիտուտներ, երկար տարիներ ստորադասվել են քաղաքական եւ կուսակցական շահերին։ Դրա ցայրահեղ բացական հետևանքները ակնհայտ դերևում են կրթության ծածեր ворակի տեսքով։ Սրան ամբեկանելի ապացույցներ են ընդհանմամեն մի քանի օր առաջ կրթության տեշյության կողմից իրականացված ուսումնքների արդյունքները։ Այս ուսումնքների արդյունքներում པարզ է դարձել, որ հանրակրթական դպրոցների աշակերտների մեծ խայտ առակ ծածեր արդյունքներ են գրանցվել հայոց լեզվի եւ մաթեմատիկայի ուսուցಾಟեսներից։ Այս արդյունքները արդեն մի քանի տարի կրկնվում են։ Կան թվալներ, որ Հայաստանի բնակչության 18-ից 20 տարեկան երիտասարդների 10% ունի ֆունկցիոնալ գրագիտության խնդիր։ Այսինքն, կարդացած տեքստը չի կարողանում վերարտադրել։ Սա նշանակում է, որ ունենք սերունդ, որը vorakyal կրթություն չստացել, այսինքն խախտվել է մի ամբողջ սերնդի կրթության իրավունքը։ Պետությունը իր պարտականությունները չի կատարել, չի ապահովել իր երկրի քաղաքացիներին vorakyal կրթությամբ։ Պետությունն իր քրթական քաղաքականությունը իրականացնում է ազգային ծրագրերի միջոցով։ Այսինքն ռազմավարությունների։ Այս հաստատթղթերին պակասում է երկու կարևոր գաղափար։ Պետք է հստակ ցույց տրվի թե ո՞րն է մեր պետության փոփոխության տեսությունը կրթության ոլորտում։ Եվ այս հաստատթղթերը պետք է լինեն ընդունելի բոլոր մասնակից կողմերի համար՝ նախարարության, դպրոցների, ղեկավարների, ուսուցիչների, աշակերտների նրանց ծնողների եւ միայն այս պարագայում մենք կարող ենք հույս ունենալ, որ կհասնենք մեր ցանկալի փոփոխությանը։